իմ քայլի պատգամավորները տեխնացուի մեջ փնտրում են իրենց համահոհին, իրենցից մեկին, նրանք ուզում են, որ իրենցից մեկը լինի ստե անդամ և մտածի իրենց պես, իրենց բառապմթերք օգտագործի, հա, այսինքն նույն ձևով գնահատականներ տա երկրում ժամանակին տեղի ունեցած իրողություններին, և երբ որ հավատակնիշների այդ հանձնախումբը քննության է առնում տեխնացուին և պարզում է, որ այս տեխնացուն չի համապատասխանում իրենց մոտեցումներին, այդ տեխնացուն չի ընտրվում։ Օրինակ, երբ որ կոնկրետ հարցեր ես կարող եմ ասել, տեխնացուն ընտրվելու է թե ոչ, եւ նաեւ տեխնացուի պատասխաններից, որտեղ օրինակ տեսեք, եթե իմ քայլի պատգամավորները կարծում են, որ օրինակ դատաների ելքերն ու մուտքերը փակելը շատ ճիշտ բան է, եւ դատարին հարց են տալիս, պարզա չէ, որ ուզում են ստուգեն դատարի տեխնացուին, ասում են, այո, օրինակ դուք ի՞նչ կարծիք եք, դա ճիշտ բան է թե ոչ, ակնհայտ գիտեն, որ նա ունենալով իրավաբանի դիպլոմ, սահմանադրական իրավունքի մասնագետ է, պետք է ասի, որ դա սխալ բան է, հենց ասում է սխալ բան է, ասում են, ա, պարզա, ու կտրվեցիս դու, եվ այդ ձևով փորձում են ընտրել սահմանական դատային դատավոր, ես կարծում եմ դա անթույլատրելի է, անլրջություն է, նաև այսօր իմացա, որ ժողովուրդ թերթում կարդացի, որ պատգամավորներից մեկը Չակ Նորիսին է ընտրել, այսինքն քրեաթերթի կիրակ էլ է Չակ Նորիս, կարծում եմ սա ուղղակի անլրջության, հա, ինչ-որ մի բարձր սանդղակ է սահմանվել, որ նման բան չի եղել նախկինում, ես չեմ հիշում նման բան, որ նման անլուրջ ձևով մարդիկ իրենց սահմանադրական լիազորություններին վերաբերվեն, այսինքն իրենք մտածում են, որ իրենք ուղղակի քաղաքացի են, եկել են ընտրության, այս ասենք որ քաղաքացին գնում ընտրության, գնում է Չակ Նորիս, դա էլ մի ընդունելի բան չի, բայց երբ որ պատգամավորն է սահմանադրական մարմնի անդամ ընտրելիս իր սահմանադրական լիազորություններին իրականացնես գրում Չակ Նորիս, կարծում եմ այդ մարդկանցից ի՞նչ եք դուք սպասում, այսինքն սպասում եք, որ ինչ լուրջ ինչ-որ բաներ քննարկեն, լուրջ հարցեր առաջ քաշեն կամ լուրջ դեմքով սահմանադրական դատային դատավոր ընտրեն։